Հայ ինչ վերաբերում է Հայաստանին եւ հատկապես իրավապահ մարմինների գործունեությանը, մենք փաստագրել ենք մասշտաբների, հա, մեծ մասշտաբների հասնող պատերազմական հանցագործություններ, մարդկության դեմ ուղղված հանցագործություններ, ընդ որում դրանց թիվը կտրուկ աճեց, նաեւ բռնի դեպորտացիաներից հետո, երբ ողջ Արցախի բնակչությունը տեղահանվեց եւ ներկայումս գտնվում է Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա այս հանցագործներին կարելի է հետապնդել եւ արդարադատության ներկա արչեւ կանգնեցնել Հայաստանի Հանրապետությունում, բայց մենք խնդիր ունենք ինչպես հասնել նրանց ֆիզիկական ներկայությանը Հայաստանի Հանրապետությունում։ Հասկանալի է, որ այս անձինք սեփական կամարտահայտությամբ չեն այցելելու Հայաստանի Հանրապետություն, բայց միջազգային իրավունքում կան գործիքներ, երբ կարելի է նույն Ինտերպոլի կամ այլ պետությունների հետ համագործակցելով հասնել հետախուզման եւ հանձնման։ Հիմա ի տարբերություն ադրբեջանական շինծու գործերի, որտեղ չկան փաստեր, մենք այս պարագայում ունենք լուրջ ապացույցներ, եւ ապացույցները չեն ստեղծվել միայն Հայաստանում, միջազգային անկախ հետաքննությունները եւս բացահայտել են արարքներ, օրինակ Սև լճի պարագայում մենք ունենք Bellingcat-ի հետաքնությունը, որը հստակ հաստատել է, որ 9 հայ զինծառայողները գնդակահարվել են, իսկ այն, որ այդ գնդակահարությունը պատերազմական հանցագործություն է, դրա վերաբերյալ ևս կան արձագանքներ։ Տեսեք, ամբողջ խնդիրը նրանում է, որ ես կրկին մեջ բերեմ Ադրբեջանի Միլի Մեջլիսի իրավական քաղաքականության պետական շինության հանձնաժողովի անդամ Նիզամի Սաֆարովը հայտարարել է, հետ կոնֆլիկտային շրջանում կարևոր խնդիրներից մեկը Ադրբեջանի համար պետք է լինի պատերազմական հանցագործների հետապնդումը եւ պատժումը։ Սա հայտարարվել է եւ ութ պաշտոնյաների, եւ բնականաբար այդ ցանկը, հա, որ նշեցի, Ադրբեջանն ունի։ Ստացվում է, որ իրենք հայտարարում են եւ արդեն գործունքներ են իրականացնում, բայց դուք ձեր խոսքում նշեցիք, որ կան պատերազմական հանցագործություններ, հա, մենք տեսանք եւ 2020 թվականին եւ վերջին իրադարձությունների ընթացքում, ո՞ն է պատճառը, որ Հայաստանը չունի այդ գործունքները, չի իրականացվում, եւ արդյոք մինչ այս պահը արդեն պետք է չունենայինք, հա, այդ պատերազմական հանցագործությունների համար այսպես մեղադրվողներ։ Դուք նշեցիք ֆիզիկական ներկայությունը, բայց նաև կարևորեցիք այդ միջազգային համագործակցությունը։ Այո, նայեք, այստեղ ըստ պաշտոնական տեղեկությունների քննություն իրականացվում է եւ կան նաեւ մեղադրյալներ, սակայն կարծում եմ չկա հաշվետվողականության այնպիսի ուժեղ մեխանիզմ, որպիսի մենք ավելի հանգամանալի տեղեկություններ ունենանք այդ գործերի ճակատագրի վերաբերյալ, բայց նշեմ, որ մեր խնդիրը չպետք է լինի ընդհանրապես փաստաթղթային քննություն իրականացնելը, եւ մենք պետք է ջանքեր գործադրենք, որ հանցագործները փաստացիորեն կանգնեն դատարանի առջև, եւ նման հնարավորություններից մեկը, այո, դա համընդհանուր իրավազորության հատկանիշով այլ երկրներում հետապնդելն է, այստեղ կան դուրս բերված երկրներ, որոնց օրենսդրությունը ունի բավարար ճկունություն եւ կարող է հիմքեր ստեղծել համընդհանուր իրավազորության, եւ երկրորդը, կարծում եմ, Հայաստանը պետք է ավելի ակտիվ համագործակցի Ինտերպոլի եւ այլ երկրների հետ, որպիսի հասնի ադրբեջանցի հանցագործների հանձնմանը։ Այն, որ նման տեղեկություն չկա, կարծում եմ, որ արդյունք չունենք, եւ սա դրական ցուցանիշ չէ, հաշվի առնելով, որ առանց պատերազմական հանցագործությունների կատարման հայկական կողմից Ադրբեջանը ունի գոնե 8 բարձրաստիճան ռազմական քաղաքական գործիչ, որոնք
մեղադրվում են ծանր հանցագործությունների, իսկ հայկական կողմը, որտեղ զոհերի քանակը հասնում է 100 հազարները, չունի արձանագրված մեկ դեպք, երբ ադրբեջանցի գոնը միջին ռազմական գործիչը կանգնած լինի դատարանի առջև, դա լինի Հայաստանի Հանրապետությունում կամ որևէ այլ երկրում։ Ինքնին արդյունքները ցույց են տալիս, որ մենք այս պայքարում եւս արդյունավետ չենք եղել եւ ունենք պարտություն, բայց ես կարծում եմ, որ սա այն ճակատն է, որտեղ կարելի է փոխել մոտեցումները, ինտենսիվացնել ջանքերը եւ մոտ ապագայում ունենալ ռեալ արդյունքներ։ Նշեմ, որ տեղեկատվության մի մաս կա, որը կարող է զգայուն լինել եւ այստեղ իրավապահ մարմինները չպետք է հրապարակային գործել, օրինակ եթե խոսքը վերաբերում է մեղադրյալների անուններին, դրանք չպետք է հրապարակայնացվեն, հրապարակայնացումը կկանխի միջազգային ճանապարհորդությունները եւ կբացառի միջազգային համագործակցությամբ այս անձանց հանձնումը։